200 ազատությունը շարունակվում է աշխատանքը ուղի եթերում։ Ադրբեջանի զինված ուժերը կրակ են վարել Հայաստանի զինված ուժերի Վարդենիսի զորամասի ուղությամբ, դիրքերի ուղությամբ կիրառվել է նաև օդուշ, հայտնում է Պաշտպանության նախարարությունը, հայտարարելով, որ պատասխանը կոշտ է լինելու։ Քիչ առաջ Արծրուն Հովանեսյանը հայտարարել է, որ ադրբեջանական զինուժի անօթաչուի հարվածից Վարդենիսում քաղաքացիական ավտոբուս է այրվում, հրապարակելով նաև լուսանկար։ Ադրբեջանի այս գործողությանը նախորդել է Ադրբեջանի Պաշտպանության նախարարության ապատեղեկատվությունը, թե իբր Հայաստանի Հանրապետությունը Հանրապետության զինված ուժերը Վարդենիսի շրջանից հրթիռակոծել են Ադրբեջանի Դաշկեսանի շրջանը։ Հայաստանի արտգործնախարարությունն արդեն հերքել է Ադրբեջանի այս հայտարարությունը, շեշտելով, որ այս կերպ Ադրբեջանը փորձել է հող նախապատրաստել հիմնավորելու համար իր հետագա գործողությունները։ Խստորեն դատապարտում ենք տարածաշրջանային խաղաղության և անվտանգության հետագա ապակայունացման Ադրբեջանի փորձերը, որոնց հետևանքների ողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը, ասված է արտգործնախարարության հայտարարության մեջ։ Պետք է ասեմ, որ դեռ 3 Հայաստանի Հանրապետության տարածքը ենթարկվել էր ադրբեջանական զինված ուժերի ուրեմն գործողություններին, և հատկապես այսօր Վարդենիսի ուղությամբ ադրբեջանական ԱԹՍ-ները և օդուժը հարված են հասցրել, ԱԹՍ-ները հարված են հասցրել նաև խաղաղ բնակիչներին։ Մենք հրոպեներ առաջ հրապարակեցինք նյութեր, թե ինչպես է այրվում քաղաքացիական ավտոբուսը, օդուժը կիրառվել մարտական դիրքերի ուղությամբ հայկական զինված ուժերի, այս պահին այս ուղությամբ կորուստներ չունենք, մարտերը շարունակվում են, և ինչպես նշեց պաշտպանության նախարարությունը, սպասեք հուժկու պատասխանի։ Քաղաքացիական ավտոբուսը, ավտոբուսում կարծես թե ոչ մեկ չի եղել, մնացածը աշխատում ենք։ Իսկ շարունակում են երկնքում աշխատել անօթաչու թռչողները։ Առավոտից ակտիվ են այդ ուղությամբ։ Եթե համեմատեք վերջին 2 օրերի հետ, ինչպիսի վիճակ է։ Մի քիչ էլ ավելի ակտիվ։ Կան շենքեր, օբյեկտներ վնասված Վարդենիսում։ Չէ։ Բնակելի տներ կամ որոշ թեթև վնասվածքներ։ Արցախի շփման գծում գիշերը մարտերը շարունակվել են շփման գծի մի քանի ուղություններով, հայկական ստորաբաժանումները հետ են մղել ադրբեջանի զինուժի գրոհները, առանձին հատվածներում ձեռնարկել պատրիճ գործողություններ, պատճառելով հակառակորդին կենթանի ուժի և տեխնիկայի զգալի կորուստներ։ Մասնավորապես վաղ առավոտյան հարավային ուղությամբ խոցվել է ադրբեջանի գրոհող զրահատեխնիկայի խումբ, հայտնում է պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Առավոտյան պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանեսյանը հայտնել էր, որ ադրբեջանն ուժը հրետանային նախապատրաստություն է սկսել և պատրաստում է հերթական հարձակումը։ Ուրեմն Արցախի սահմանին ամբողջ գիշեր ընթացել են համառ մարտեր, հակառակորդը զրահատեխնիկայի ԱԹՍ-ների հրետանու հուժկու ուրեմն կրակի տակ փորձել է նորից հարձակումներ իրականացնել, հատկապես հյուսիսային և հարավային ուղություններով, կրելով մեծ կորուստներ, մոտավորապես 60 զինծառայողի կորուստներ և զգալի թվով զրահատեխնիկայի կորուստներ, հետ է շպրտվել։ Այս պահին դեռ մարտերը շարունակվում են։ Հրապարակել է մարտերում նահատակված ևս 26 զինծառայողի անուն։ Հայկական կողմը սեպտեմբերի 27-ից մեկնարկած մարտերի ընթացքում 84 զոհ է ունեցել, զոհեր կան նաև քաղաքացիական բնակչության շրջանում։ Քիչ առաջ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը տեղեկացրեց, որ 4 քաղաքացիական զոհ կա։ Ռազմաօդային և հրետանային ագրեսիվ հարձակումներով սկսեց հարձակման ենթարկել Արցախը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը, ակնհայտ էր, որ նաև թիրախային հարձակմանը ենթարկվում քաղաքացիական բնակավայրերը։ Ընդ որում ուսումնասիրությունները վստահ ապացուցում են, որ չի դրվում որևէ տարբերակում քաղաքացիական բնակչության կամ ռազմական օբյեկտների միջև, և դրանով նաև հանգեցնելով իրական վտակի տակ դնելով ողջ բնակչության նաև կյանքը, առողջությունը, և հարասարակ կարևոր է նաև արձանագրել, որ այդ հարվածները ակնհայտ նպատակային են և թիրախավորված են հենց քաղաքացիական օբյեկտների վնաս հասցնելու։ Ընդ որում ուզում եմ նշել, որ այս պահի դրությամբ այսօր առավոտյան եմ ես հենց նաև հարցը քննարկել, խոսել թե Արցախի մարդու իրավունքների պաշտպանի, թե նաև մի շարք բժշկական անձնակազմերի հետ, որ կա 4 զոհ քաղաքացիական բնակչության, խաղաղ բնակչության շրջանում,
Ընդ որում ակնհայտ է, որ վտանգված է, ինչպես արդեն նշեցի, երեխաների, կանանց, տարեց մարդկանց կյանքը եւ առողջությունը, որովհետեւ նաեւ մահացած մարդկանց թվում են եւ տին, եւ երեխա, եւ տարեց մարդ, իսկ բնականաբար վիրավորների թվում էլ կան այդ չափ ագրեսիվ հարձակումների արդյունքում, վիրավորների թվում էլ կան, տասնյակ վիրավորների թվում էլ կան, կանայք երեխաներ, տարեց մարդիկ, եւ խնդիրը նաեւ նրանում է, որ այս գործողությունները ուղեկցում են նաեւ քաղաքացիական խաղաղ բնակչության համար կենսական նշանակություն ունեցող օբյեկտներին հարվածներ հասցնելու կամ առհասարակ դրանք պարալիզացնելու ուղղությամբ։ Խոսքը վերաբերում է օրինակ կապի միջոցներին, խոսքը վերաբերում է խաղաղ բնակչության տեղաշարժման համար անհրաժեշտ կենսական նշանակության ճանապարհներին եւ այլն։ Ընդ որում այդ հարվածները ակնհայտ է, որ կրում են համակարգված բնույթ եւ նաեւ հետեւողականություն ունեն այդ առումով դա ապացուցելու։ Ուզում եմ հատուկ նշել, որ մի կարեւոր հատկություն. այս բոլոր հարձակումները առաջին պահից սկսած ուղեկցվում են ատելության ինտենսիվ լայնածավալ խոսքով։ Պաշտպանության նախարարությունը երեք հրապարակել է նաև հայկական զինուժի կողմից խոցված սպառազինությունը։ Սեպտեմբերի 28-ի ժամը 21-ի դրությամբ հայկական կողմը խոցել է 1 ինքնաթիռ, 4 ուղաթիռ, 49 անոթաչու, 80 միավոր զրահատեխնիկա և 82 ավտոտրանսպորտ։ Արցախի պաշտպանության նախարարությունը նաև լուսանկարներ է հրապարակել ցուցադրելով ադրբեջանական օթուժի կորուստները։ Այսօր առավոտյան Արծրուն Հովանեսյանը հայտնել է ևս 1 անոթաչու սարք խոցելու մասին։ Մենք պետք է ավելի շատ ավելի ծանր երկարատև մարտական գործողությունների պատրաստ լինենք, երեք հայտարարել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, նշելով, որ Ադրբեջանի իշխանության հետ որևէ երկխոսության հնարավորություն չի տեսնում։ Արայիկ Հարությունյանը շեշտել է, հայկական կողմը մարտնչում է թուրք-ադրբեջանական համատեղ ուժերի դեմ։ Արայիկ Հարությունյանի խոսքով ադրբեջանական զինված ուժերը այս անգամ փորձում են օդից հարձակվել, վնասազերծել հակաօդային ուժերը, որպեսզի կարողանան խոցել քաղաքացիական բնակչությունն ու օբյեկտները։ Հայկական կողմի մարտավարությունն այս պահին զինտեխնիկա և մարդկային մեծ կորուստներ պատճառելն է, ինչպես 90-ականների սկզբին էր։ Ըստ Արցախի նախագահի, դեռ քաղաքական կոմպրոմիսների զինադադարի հնարավորություններ չեն տեսնում։ Ադրբեջանը շատ երկար է, բավականին երկար է պատրաստվել այսօրվա պատերազմին։ Կոնկրետ ես այսօր կարող եմ նաև հակագծեր բացել, ինչ կատարվել է մեր կապի բնակավարում։ Ամիսներով պատրաստվել են այսօրվան, ամիսներով, որպեսզի նաև փորձեն վնասել, վնասազերծել մեր կապի ուղությունները։ Եվ բոլոր մասնագետները ասում են, դա օրերի խնդիր չի։ Նման վարքագիծ ունեցող իշխանության հետ որևէ երկխոսություն հնարավոր չէ։ Որևէ երկխոսություն։ Եվ լկտիությունը Թուրքիայի ամենօր դուք տեսնում եք, ես այսօր ևս պետք է դրա մասին ասել։ Այո, մենք պայքարում ենք, մենք կռվում ենք, մենք մարտնչում ենք թուրք-ադրբեջանական համատեղ ուժերի դեմ, և դա ընդհանուր ծրագիր է։ Խնդիրը միայն Արցախը չէ, սա մենք պետք է բոլորս իմանանք։ Այսքան եմ ուզել ներկայացնել, նորից նշեմ, որ տակտիկական առումով որևէ շատ կարևոր դիրք հակառակորդը չի գրավել, մենք շատ կարևոր դիրք կամ առաջխաղացում չենք ունեցել, բայց վնասազերծել ենք հակառակորդի զինտեխնիկայի բավականին մեծ քանակի ուժեր և նաև մարդկային կորուստներում է։ Առավոտյան իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցն է գրառում կատարել, նշելով, որ ստեղծված իրավիճակում ակտիվորեն քննարկվում են իրադարձությունների զարգացմանը զուգահեռ հավանական համարժեք քայլերը, մասնավորապես Արցախի հետ ռազմաքաղաքական դաշինքի կնքումը։ Ավելի վաղ Արցախի հետ ռազմաքաղաքական դաշինքի կնքումը և անգամ Արցախի անկախության ճանաչումը չէր բացառել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Իդեպ, ռազմաքաղաքական դաշինքի կնքման հարցը օրակարգ էր եկել 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո, սակայն այդպես էլ կյանքի չկոչվեց։ Հայկական կողմը մարտական գործողությունների մեկնարկից ի վեր հայտարարում է, որ Ադրբեջանի հետ այս մարտերում ակտիվորեն ներգրաված է նաև Թուրքիան մասնագետներով, զենքով և անգամ ուղարկված զինյալներով։ Այժմ այդ մասին սկսել է գրել նաև Արևմտյան հեղինակավոր մամուլը. 700-ից 1500 դոլար այսքան են խոստանում սիրացի զինյալներին Ղարաբաղ գնալու համար։
Թուրքիան Սիրիացի գրոհայինների է ուղարկում Ադրբեջան աջակցելու Բաքվին հայերի դեմ սկսված բախումներում, հաղորդում է Ռոյթերը։ Այս մասին հեղինակավոր գործակալությանն ասել են հենց իրենք Ադրբեջան ուղևորվող զինյալները։ Ռոյթերին մասնավորապես հաջողվել է խոսել նրանցից երկուսի հետ, ովքեր անանուն մնալու պայմանով պնդել են, գնում են հանուն փողի։ «Ես չէի ուզում, բայց գումարի կարիք ունեմ», ասել է վարձկաններից մեկը, խոստովանելով, որ իրեն խոստացել են ամսական $1,500, ինչը հսկայական գումար է ծայրահեղ աղքատության մեջ գտնվող Սիրիայի համար։ Զինյալները պատմել են, որ իրենց նման շատ շատերն են այդ պայմաններին համաձայնել, մեկն ասել է, թե ըստ իր տեղեկությունների մոտ 1000 սիրիացի է մեկնելու Ադրբեջան, մյուսն ասել է 700-ից 1000։ Ընդ որում Ռոյթերսը նրանց հետ զրուցել է անցած շաբաթ, երբ Ղարաբաղում մարտերը դեռ չէին սկսվել։ Վարձկանները նաև մեկ այլ ուշագրավ տեղեկություն են բաց հայտել, ասել են, թե իրենց Ադրբեջան են ուղարկելու մինչև սեպտեմբերի 25-ը, այսինքն բում բախումների մեկնարկից 2 օր առաջ։ Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը լիակատար անհեթեթություն է որակել սիրիացի վարձկաններին բախումներում ներգրավելու մասին հարցը։ «Մեր զինված ուժերը պետք եղածից ավելի զինվոր ու պահեստազոր ունեն», պնդել է նա։ Ադրբեջանը դեռ նոր էր տարածել հերքումը, երբ նույն թեմայով հոդված հրապարակեց արևմտյան մեկ այլ հեղինակավոր լրատվամիջոց՝ բրիտանական Guardian-ը։ Հոդվածի հեղինակը պարբերականի Ստամբուլի թղթակիցն է, ով ևս տեղեկությունները ստացել է առաջին ձեռքից սիրիացի 3 գրոհայիններից, ովքեր խոստովանել են, որ պայմանագիր են ստորագրել թուրքական մի մասնավոր ընկերության հետ Ադրբեջանում որպես սահմանապահ աշխատելու համար։ Երեքն էլ ապրում են Սիրիայի ընդդիմության վերահսկողության տակ մնացած վերջին բաստիոնում, Թուրքիայի հետ սահմանակից Իդլիբում, և պնդում են, թե ստիպված են զինվորագրվել Սիրիայում շուրջ 1 տասնամյակ շարունակվող պատերազմի և ծայրահեղ աղքատության պատճառով։ Վերջիններս ի դեպ նշել են, որ իրենց շրջապատում վարձկանների հավաքագրումը սկսվել է դեռ 1 ամիս առաջ։ Guardian-ը զրուցել է 2 եղբայրների հետ, ովքեր խնդրել են իրենց իրական անունները չհրապարակել, բայց պատմել են, ապրում են Ազազում, Ադրբեջան մեկնելու առաջարկն էլ ստացել են Թուրքիայի աջակցությունը վայելող Սուլթան Մուրադ դիվիզիայի մի հրամանատարից։ Վերջինս խոստացել է ամսական 7-ից 10,000 թուրքական լիրա, $700,000 աշխատավարձ տալ նավթի և գազի ենթակառուցվածքների պահպանության համար։ «Մեր առաջնորդն ասաց, դուք կռիվների չեք մասնակցելու, միայն աջակցելու եք պահպանությանը որոշ տարածքներում», պատմել է եղբայրներից մեկը։ Guardian-ն իր հերթին ընդգծում է, այդ խոստումները ոչ միշտ են պահվում։ Ինչպես և Ադրբեջանի դեպքում, Լիբիա մեկնող սիրիացի զինյալներից շատերին ևս սկզբում ասվել էր, թե միայն թիկնապահ են աշխատելու, տեղ հասնելուն պես, սակայն նրանք հայտնվել են առաջնագծում։ Շատերն էլ բողոքել են, թե հրամանատարները գրպանում են իրենց աշխատավարձի 20%-ը, գրում է հեղինակավոր պարբերականը։ Guardian-ը զրուցել է նաև Թուրքիայի հովանավորությունը վայելող Սիրիայի ազգային բանակի ներկայացուցիչների, ինչպես նաև սիրիացի իրավապաշտպանների հետ։ Երկու աղբյուրն էլ նշել են, թե զինյալների առաջին 500 հոգանոց խումբն արդեն իսկ հասել է Ադրբեջան։ Բացի այդ, Բաքու են մեկնել նաև 2 բարձրաստիճան հրամանատարներ՝ Սուլթան Մուրադ դիվիզիայի առաջնորդ Ֆահիմ Էյսանն ու Ալ-Համզայի առաջնորդ Սաիֆ Աբուբաքիրը։ «Այս հաղորդումների իսկությունը հաստատել չի հաջողվել», գրում է Guardian-ը հավելելով։ Լուրերն ամրապնդվում են սոցցանցերում տարածված որոշ չճշտված տեսանյութերով, որտեղ երևում է, ինչպես են սիրիացի զինված գրոհայինները ճամփորդում Ադրբեջանի ճանապարհներով ռազմական երկերի հնչյունների տակ։ Սիրիացի ապստամբների առաջնորդներից մեկը, Մուստաֆա Սեջարին, արևմտյան մամուլի այս տեղեկությունները չի հաստատել, բայց և չի հերքել ավելին։ Վերջինս բացահայտ փաստել է, որ Թուրքիան հույսի վերջին նշույլն է մնացել Բաշար Ալ-Ասադի դեմ պայքարող գրոհայինների համար, որոնք փաստացի Սիրիայի տարածքում այլևս անելիք չունեն։ Ասադը երկրի գերակշիռ մասն արդեն իր վերահսկողության տակ է առել Ռուսաստանի և Իրանի աջակցությամբ։ Պաշտոնական Անկարան ևս, հետևելով Բաքվի օրինակին, կտրականապես հերքել է այս մասին հաղորդումները։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչը Guardian-ին ասել է. «Մենք ադրբեջանական բանակին օգնում ենք միայն խորհրդատվությամբ և վերապատրաստմամբ. Թուրքիայի պաշտպանության նախարարությունը չի զբաղվում զինվորականների հավաքագրմամբ կամ տեղափոխմամբ աշխարհի որևէ անկյուն»։ Ռոյթերսը մինչդեռ փաստում է, Թուրքիան արդեն իսկ դիմել է սիրիացի զինյալների օգնությանը, նրանց տեղափոխելով Լիբիա իր հովանավորությունը վայելող կառավարությանն աջակցելու։ Ընդ որում այս դեպքում ևս Անկարան և Մոսկվան հակադիր ճամբարների էին պաշտպանում։ Սիրիացի զինյալներին հիմա էլ Ադրբեջանում տեղակայելու Թուրքիայի ծրագիրը ցույց է տալիս, թե որքան մեծ է իր սահմաններից դուրս ազդեցությունը սփռելու Անկարայի ախորժակը», փաստում է Guardian-ը հավելելով. «Այս քայլով Թուրքիան տարածաշրջանում Մոսկվայի հետ մրցակցության իր 3-րդ ճակատն է բացում Սիրիայից և Լիբիայից հետո»։
Եվ կրկին թարմացում սահմանային վիճակից պաշտպանության նախարարության փոխանցմամբ այսօր ավելի վաղ առավոտյան ադրբեջանական կողմը վերսկսել է լայնածավալ հարձակողական գործողությունները Արցախի պաշտպանության բանակի պաշտպանական գծի գրեթե ամբողջ երկայնքով։ Մասնավորապես հարձակողական գործողությունների ընթացքում առանձին ուղություններով օգտագործվում են TOS-1A ծանր հրետանային համակարգեր։ Ընդգծվում է, որ TOS, Smerch եւ մեծ դրամաչափի այլ համակարգերի կիրառումը փոխում է ռազմական գործողությունների դրամաբանությունը եւ ծավալը այն բարձրացնելով նոր մակարդակի։ Այս կապակցությամբ Հայաստանի պաշտպանության նախարարությունը զգուշացնում է, որ հայկական զինված ուժերը ստիպված են օգտագործել մեծ մակերեսների վրա կրակային խոցման եւ դրա արդյունքում կենթանի ուժի, ինչպես նաեւ շարժական եւ անշարժ գույքի ոչնչացման մեծ ազդեցություն ունեցող սպառազինություն եւ ռազմական տեխնիկայի տեսակներ։ Այս պահին պաշտպանության բանակի ստորաբաժանումները վստահորեն հետ են մղում ադրբեջանական հարձակման բոլոր փորձերը, պատճառելով տեխնիկայի և մարդկային ուժի ծանր կորուստներ։ Ուրթա այսօր կգումարի արտակարգ նիստ, որի ընթացքում կանդրադառնա Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, տեղեկացնում է 10 լրատվական գործակալությունը, հավելելով, որ քննարկում ամենայն հավանականությամբ դրմփակ կլինի։ Ըստ 10-ի նիստը նախաձեռնել են Եվրոպական միջազգ պետություններ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը մինչ այդ հեռախոսազրույց է ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Վարչապետ Փաշինյանը 3 հեռախոսազրույց է ունեցել նաև Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի հետ, կոչանելով ջանք գործադրել Թուրքիայի ագրեսիվ և ապակառուցողական կեցվածքը սանձելու և տարածաշրջանում նրա ներգրավվածությունը բացառելու համար։ Ըստ պաշտոնական հաղորդագրության Գերմանիայի կանցլերը իր խորը մտահոգությունն է հայտնել ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Նա նշել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումը չունի այլ ընտրանք և ընդգծել ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում խաղաղ գործընթացի վերսկսման անհրաժեշտությունը։ Սրանք նորություններն էին այս ժամի համար, հետևեք լուրերին ազատության կայքեջում, իսկ մենք պարբերաբար կամփոփենք լրահոսը լրատվական թողարկումներով։